Եկեք անկեղծ լինենք, չափազանց ծանր ու բարդ շաբաթ էր, չեմ էլ հիշում, թե երբ է վերջին անգամ նման բան եղել։ Միայն Գյումրիում տեղի ունեցած ողբերգության մասին չէ խոսքը, այլև այն իրադարձությունների, որոնք դրանից հետո կատարվեցին։ Սկսվեց միանգամայն հասկանալի պահանջով ռուսաստանցի զինվորին պատասխանատվության ենթարկել այն երկրի օրենքներով, որտեղ նա կատարել է ահավոր հանցագործությունը, ավարտվեց բողոքող քաղաքացիների և իրավապահ մարմինների միջև բախումներով։ Ընդ որում 3-3 տեղի ունեցած այդ ցավալի իրադարձությունների ժամանակ հայաստանցի պաշտոնյաներից գրեթե ոչ ոք չկար։ Երևի հեռուստատեսությամբ կամ համացանցով ուղղակի հետևում էին, փորձելով կռահել, թե երբ և ինչպես կավարտի ամեն ինչ։ Այնինչ ի սկզբանե գիտեին, իրավիճակը Հանրապետության երկրորդ քաղաքում պայթունավտանգ է, որովհետև ողբերգությանը գումարվում է նաև այն հանգամանքը, որ Շիրակը Հայաստանի ամենաանբարեկեցիկ մարզերից մեկն է։ Սոցիալական լարվածությունը շատ մեծ է։ Օրվա վերջում միայն հոգևորականն էր մարդկանց զսպում և հանդարտության կոչանում, ու մեկ էլ երկու պատգամավորներն էին Գյումրիում։ Իսկ տեսեք, թե ժողովրդի 131 ընտրյալներից, նաև կառավարության պաշտոնյաներից, քանիսի կենսագրության մեջ է գրված ծնվել է Գյումրիում։ Ու հիշեք, թե տարբեր հավաքներում, նաև հենց խորհրդարանական ամբիոնից, քանի անգամ են նրանք բոցաշունչ ճառեր արտասանել, ցուցադրելով իրենց սերն ու հավատարմությունը հարազատ քաղաքին։ Գայիկ, այս շաբաթ հենց այն պահն էր, երբ կարելի էր գործնականում ապացուցել, որ մտահոգված եք։ Ինչու չեկան, թող ներեն ինձ այդ մարդիկ, բայց պիտի հայտնեմ իմ զուտ սուբյեկտիվ վարկածը, այդ պատգամավորներին այնքան էլ պետք չեն գյումրեցի ընտրողները, այդ մարդիկ կուսակցական ցուցակներով են ընտրվում։ Ու եթե նույնիսկ գյումրեցիները չքվեարկեն այդ ցուցակի օգտին, իսկ նման դեպքեր բոլորս լավ գիտենք եղել են, միևնույն է, այս կամ այն կերպ նրանք կհայտնվեն ազգային ժողովում կամ կառավարությունում։ Տխուր է, բայց չխորանանք, փաստենք միայն հանրահայտ ճշմարտությունը։ Հենց ամենածանր պահերին է երևում, թե ով է։ Այժմ արդյունքների մասին։ Կարծես թե գյումրեցիների և ինչու չէ նաև հայաստանյան հանրության պահանջները գոնե մասամբ բավարարվեցին։ Մի պահանջներ համոզել, որ ռուսաստանցի զինվորին Հայաստանի տարածքից դուրս չեն բերել։ Պատգամավորը և ակտիվիստը հաստատեցին, որ տեսել են նրան։ Եվ երկրորդ, հորդորել Ռուսաստանի համապատասխան մարմիններին այս հանցագործության հետ կապված ամեն ինչը փոխանցել հայաստանյան մարմիններին։ Գլխավոր դատախազը այդ խոստումն էլ տվեց։ Հիմա տեսեք, առաջին հայացքից դրական արդյունքը ակնհայտ է, բայց էլի կներեք, այս օրերին միշտ մնացել եմ նույն կարծիքին. Եթե ծագում են վիճահարույց հարցեր, ում հետ ուզում է լինի վեճը, բարեկամի թե հակառակորդի, հայկական կողմը պետք է աշխատի ամեն գնով համառորեն առաջ տանել այն տեսակետը, որը համահունչ է հայաստանյան հանրության ցանկություններին և պահանջներին։ Ու տրամաբանական հարց է ծագում. Եթե կարելի էր դիմել Ռուսաստանի գլխավոր դատախազին, եթե հնարավոր էր հիմնավորել, որ հայ հասարակության պահանջը անարդար չէ, ինչու դա չարվեց հենց սկզբից, ինչու այդ խոստումը հնչեց հիմա, երբ ունենք մոտ 2.5 տասնյակ վիրավոր, մարդկանց նաև բերման են ենթարկել, իսկ իրավիճակը Գյումրիում քիչ էր մնում դուրս գալ վերած գողությունից։ Ու նաև, ասենք թե ես պաշտոնյա եմ ու հենց այսօր զանգահարում եմ ռուսաստանցի իմ պաշտոնակցին, ներկայացնելով գյումրեցիների պահանջը։ Բայց չի ասի, պարոն Դուլյան, բայց դեռ 2 օր առաջ դուք լիովին համաձայն էիք, որ հանցագործին մենք ռուսաստանցիներս պիտի պատասխանատվության ենթարկենք, ձեր սեփական ժողովրդին էլ դրանում համոզում էիք, այսինքն ինչ-որ ճնշումների տակ եք փոխել ձեր դիրքորոշումը, բա ձեր սկզբունքայնությունը ուր մնաց։ Համաձայն եք, եթե ես ամենասկզբից նույն հորդորով դիմեի ռուսաստանցի պաշտոնակցիս, նա նման բան պարզապես չէր կարող ինձ ասել։
Ու թույլ տվեք նաև մի երկու խոսք ռուսաստանյան ռազմականի մասին. 102-րդ բազայի անձնակազմի հարաբերությունները տեղացիների հետ հիմնականում լավ են։ Նաև այդ պատճառով այս շաբաթվա բողոքները հակառուսական տրամադրությունների չվերածվեցին, իսկ այդ ռազմական օբյեկտը Հայաստանից դուրս բերելու կոչերը հանրությունում աջակցություն չգտան։ Բայց դա փակ կառույց է մեր տարածքում, մենք չգիտենք ներսում ինչ է կատարվում։ Երեկ ասվեց, որ այնտեղ պատասխանատվության են ենթարկվել ինչ-որ մարդիկ, բայց ով և ինչ պատիժ ստացավ, այդպես էլ չիմացանք։ Կարող եք իհարկե հակադարձել, որ զինվորականները պարտավոր չեն մեզ զեկուցելու, բայց չէ որ մենք այնուամենայնիվ բարեկամական հարաբերություններ ունենք, որոշ մանրամասներ կարելի էր հրապարակել, դա շատ բանի կնպաստեր, չէ որ գյումրեցիների հիմնական պահանջը հենց դա է, արժանի պատիժ բոլորին։ Ուզում եմ պարզապես մի մեջբերում անել հենց ռուսաստանյան լրատվամիջոցներից մեկից, կա այսպիսի թերթ, կոչվում է «Վզգլյադ», այսինքն հայացք, և այդ պարբերականի մեկնաբանը փաստում է։ Բնական է ենթադրել, որ մեղքի մեծ մասը ընկնում է հենց ռազմակայանի սպայական կազմի վրա, որը ինչ որ բանում թերացել է, այնպես չի արել, ինչպես պետք էր, կամ ընդհանրապես չի արել։ Հիմարությունը մարդկային դժբախտությունների և աղետների նույնպիսի աղբյուր է, ինչպիսին չարակամությունն է, իսկ հիմարությունը բանակում, այլ երկրի տարածքում գտնվող մեկուսացված ռազմակայանում երիցս վտանգավոր է։ Ու թույլ տվեք ևս մի մեջբերում անել այս ռուսաստանյան վերլուծականից, միանգամից ասեմ, ես այս մտքի հետ միանգամայն համաձայն եմ։ Հեղինակը ասում է. Ռուսաստանյան զինվորականությունը և քաղաքական վերնախավի որոշ ներկայացուցիչներ, կորցնելով իրականության զգացումը, սկսել են չափից ավելի ամփույթ պահել իրենց Հայաստանի նկատմամբ։ Վերջին տարվա ընթացքում հայ-ռուսական հարաբերությունները մի քանի անգամ ծայրաստիճան սրվել են հենց ռուսաստանցի չինովնիկների տարօրինակ պահվածքի պատճառով։ Բան չունեմ ավելացնելու, պարզապես շատ ուրախ եմ, որ բացի նման չինովնիկներից Ռուսաստանում կան նաև ստապ և քննադատաբար տրամադրված մտավորականներ, որոնք հրաշալի հասկանում են, թե ինչ հսկայական վնաս կարող է հասցնել երկու ժողովրդների հարաբերություններին նման մարդկանց վարքագիծը։ Հոդեմ չեք։